Երգիչ և դերասան Ռաֆ Հարությունյանն այս շրջանում նկարահանվում է «Սերը երբեք չի մոռանում» հեռուստասերիալում։ Նա օրեր առաջ գտնվում էր Մոնտենեգրոյում, որտեղ էլ գեղեցիկ ամուսնության առաջարկություն է արել իր սիրելիին։ Պաչիմացակ, գրել է երգիչն ու հրապարակել լուսանկար, որտեղ մատանի է դնում սիրելիի մատին։ Մեկնաբանություններում ընկերներն ու երկրպագուները շտապել են շնորհավորել երգչին, ինչին միանում ենք նաև մենք։ Նշենք, որ Նազենի Հովանիսյանի Live Talks հաղորդման հյուրը օրեր առաջ հենց Ռաֆ Հարությունյանն էր։ Նա խոսել էր իր անձնականի մասին, նշելով հետևյալը. Այո, հիմա ես էլ ունեմ այդ գրքային սերը, շատ ճակերտներ չեմ բացի, բայց իրոք կա, ու ես կարողանում եմ ընդունել ու սիրել այդ գեղեցիկը։ Այսօր ոչ մի բանի պակաս չեմ զգում, վերջին շրջանում շատ-շատ խաղաղվել եմ, լիցքավորվել։ Իմ անկեղծ հարցազրույցից հետո քննարկումներ եմ ունեցել իմ կյանքի ուսուցչի, կուրսղեկիս հետ, և նա ասաց. Երբեք մի եղիր այդքան բաց։ Ես դրանով զինում եմ իմ բոլոր մարդկանց, ովքեր հնարավորությունը բաց չեն թողնում, որ ցավեցնեն ինձ, բայց ամեն բան անցողիկ է։ Թեկուզ դժվարությամբ ինքս ինձ հետ ոչ մեկ չտեսավ բոլոր այն ապրումները, որ ունեցա։ Ես իմ տեսակով էմոցիոնալ մարդ եմ ու հաղթահարեցի ամեն ինչ։ Անդրադառնալով իր անկեղծ հարցազրույցներին ասել էր երգիչ դերասան Ռաֆ Հարությունյանը։ Նա նաև նշել է, որ նախկինում Instagram-յան story բաժնում հետևորդներին հաճախ էր ցույց տալիս ու կիսվում իր մտքերով։ Վերջին շրջանում ունեմ շատ լավ թիմ, ու թիմս մեկ-մեկ ասում է՝ «Ջնջիր» կամ «Մի արա այս գրառումը»։ Այդպես փորձում եմ շատ չբացել Ռաֆին, այլ ինձ ճանաչեն միայն իմ ստեղծագործությունների միջոցով, նշել է նա։ Հարգելի հետևորդներ, իսկ դուք Ռաֆին ավելի շատ հավանում եք որպես դերասան, թե երգիչ։ Գրեք մեկնաբանություն և սեղմեք բաժանորդագրվել կոճակը։